Ողջույն, ողջույն, իմ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստում ենք հավիազդրերը կարտոֆիլով, լինելու է շատ օրիգինալ և հետաքրքիր բաղադրատոմս։ Ուրեմն, վերցնում ենք հավիազդրերը, սող, կարտոֆիլ, կիտրոն, մածուն, մայոնեզ, փայտիկներ, որոնք ահատեսնում եք ես ջրի մեջ նախապես թրջել եմ, և համեմունքներից սոյայի սոուս, սխտորի սոխի փոշիներ, սև պղպեղ, կարմիր պղպեղ և աղ։ Եվ ահա խորը տարայի մեջ լցնում եմ 125 գրամ մածուն, որից հետո լցնելու եմ մայոնեզը, սոյայի սոուսը 2 գտալ և այնուհետև ավելացնելու եմ մնացած մյուս համեմունքները, որ նախապես նշել էի, այսինքն սոխի, սխտորի փոշիներ, կարմիր պղպեղ, սև պղպեղ և աղ։ Սիրելիներ, նշեմ, որ մայոնեզը վերցրել է 2 ճաշի գտալ։ Եվ վերջում ավելացնում եմ 2 գտալ բուսական յուղ։ Այս բոլորը միասին լավ խառնում եմ և ստանում եմ շատ համեղ թանձրուկ։ Եվ ահա հավիազդրերը մարինացնում եմ այս թանձրուկի մեջ, որից հետո պոլիեթիլենային թաղանթով փակում եմ և կես ժամով տեղափոխում եմ սառնարան։ Եվ այդ ընթացքում համեմում ենք կարտոֆիլները ըստ ցանկության։ Կես ժամ անց հանում եմ մարինացված հավը, կես կիտրոնի հյութ եմ ավելացնում վրան, մի լավ խառնում եմ և նորից տեղափոխում սառնարան ևս կես ժամով։ Եվ ահա ամեն բան պատրաստ է, սիրելիներ, մեկական ազրին նախապատրաստել եմ մեկական կարտոֆիլ և նախապես ջրի մեջ թրջված փայտիկներով հավիազդրերը ամրացնում եմ կարտոֆիլի վրա։ Փայտիկները ինչու եմ թրջել նախապես, որպեսզի ջեռոցում չայրվեն։ Եվ ահա, մնացած թանձրուկը լցնում եմ տապակի մեջ, կտրատում եմ նաև սոխը, և մեր ուտեստը տեղափոխում եմ ջեռոց 250 աստիճանի ներքո, մինչև որ լավ կեփվի։ Եվ ահա վերջ, սիրելիներ, տեսեք ինչքան ախորժելի տեսք ունի այսօրվա ուտեստը։ Ինձ մնում է միայն մատուցել։ Եվ ահա իմ մատուցման տարբերակը օրիգինալ է և գեղեցիկ, դա իմ կարծիքով։ Թողեք նաև ձեր կարծիքները, ինձ շատ հաճելի է և շատ հետաքրքիր։ Դե ինչ, իմ սիրելի հետևորդներ, այսօրվա տեսանյութը մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Բարի ախորժակ եմ մաղթում բոլոր նրանց, ովքեր այս պահին ճաշում են, կամ ընթրում են և միևնույն ժամանակ դիտում են համերի աշխարհը։ Մինչ նոր հանդիպում համերի աշխարհում, բարին ընդ ձեզ։